ինչպես է գնահատում պարոն Աբրահամյանի կառավարության ղեկավարի այս տարին աշխատանքը։ Իմ անձնական զգացմունքները այստեղ կարևոր չեն, իսկ քանի որ տեղի ունեցել հրաժարական, արդեն ըստ էության կառավարության անդամները բոլորը պաշտոնակատար են, և կարելի է մեկնաբանել միայն նոր կազմը հաստատվելու հետո։ Արդյոք սխալ հրաժարական ներկայացնելու է։ Հիմա բոլորը պաշտոնակատար են, և նոր կազմը հաստատվելուց հետո միայն կարելի է անել մեկնաբանել։